Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազի նախկին տեղակալ Արմեն Դանիելյանը գրում է. Ախր ում և ինչին ենք մենք ապավինում և հավատում, առավել ևս վստահում։ Աննախադեպ է, երբ Ադրբեջանն ընտրվում է ՅՈՒՆԵՍԿՕ-ի փոխնախագահ։ Էլ ինչ, ինչ է պետք հասկանալու համար, որ մենք որևէ միջազգային կազմակերպության համար ոչինչ ենք, բացառապես շահ։ Իսկ այդ շահի հետնամասում տեսանելի են նավթային դոլարները։ Պատկերացնում եք, Արցախում հայկական պատմամշակութային հուշակոթողներն ու պատմությունը քարուքան դանող երկրին բարեխղճորեն վստահվում է ՅՈՒՆԵՍԿՕ-ի փոխնախագահի պաշտոնը։ Մինչդեռ այդ երկիրը պետք է մայրուղի համվեր հենց նույն կազմակերպության կողմից։ Զարմանալու ոչինչ այլևս չկա։ Ի վերջո 21-րդ դարն է, և ինչպես կասեր հայ մեծանուն դասականը, ուժեղի մոտ միշտ էլ թույլն է մեղավոր, կամ փողը մութ տեղը լույս է տալիս։ Որևէ մեկին պատիվ չի բերում մտնել սոցիալական ցանցեր և անվայել արտահայտություններ ու մտքի գոհարներ շռայլել, եթե ինչ-որ բան իր կամ մերձավորների սրտով չէ։ Եթե դուք ուզում եք այս երկիրն իրոք երկիր դառնա, օրենքի և իրավունքի, ապա ոչ թե պետք է դատախազին դատաղազ որակեք և սեռական հաճույք ստանաք, այլ պետք է հասկանաք, որ որևէ պաշտոնյա, այդ թվում նաև դատախազը, օշտված չէ անսահմանափակ լիազորություններով և չի կարողանել այն, ինչն իր լիազորություններից դուրս է, այնպես որ գնդակը լրիվ այլ դաշտում է։ Ու ով ուզում ես եղիր, չես կարող կասկածելի շահերով ընդունված օրենքների շրջանակներում ժողովրդավարություն հաստատել։ Հետևաբար խիստ անհրաժեշտ էր ու է ոչ թե փոխել այս կամ այն դատավորին, դատախազին կամ քննիչին, այլև իրավական, օրենսդրական համակարգը ենթարկել արմատական փոփոխությունների և վերջապես ամրագրել ժողովրդավարական կարգեր։ Հակառակը չի լինում։ Հայտնի ասացված կհիշեցի, ձուկը գլխից են բռնում և ոչ թե պոչից։ Պոչից բռնած գործը տխուր, շատ տխուր ավարտ է ունենում, ինչին ականատես է հասարակությունը։ Միայն թե ես չեմ ծաղրում, ուղակի լուր հեռանում եմ, թող իրենք մտածեն, որ ճիշտ են, կյանքը և ժամանակն ամեն ինչ դասավորում է։ Կյանքում ամենամեծ ողբերգություններից մեկը դիմացինին թերագնահատելն է։ Ով ուզում ես եղիր, պաշտոնյա թե բանվոր, թերագնահատեցիր ինչ-որ մեկին, ուրեմն կորցրել ես ամենագլխավորը կյանքում, այլևս մարդ չես։ Ես կտրականապես հրաժարվել եմ այն մարդկանցից, նաև ընկերներից, ովքեր հասնելով ինչ-որ բարձունքի, թերագնահատել կամ ծաղրել են ներքևում գտնվող մարդկանց։ Վստահաբար նրանք անդառնալի մոլորության մեջ են և չեն ընթերցել հայ դասականներից Նարդոսի «Ես և նա» պատմվածքը։ Եվ այո, ներքև գտնվողները երբեմն թևեր են առնում, թրչում վերև վրիժառության զգացումով։ Հրաժարվեք այն մարդկանցից, ովքեր խաղում են այլոց անունի, պատվի և հեղինակության հետ, և հիշեք, որ մի օր դուք էլ եք հայտնվելու նրանց թիրախում, եթե կարծեն, թե բարձունքում են։ Ծաղրեք նման մարդկանց և դուրս շպրտեք ձեր կյանքից։ Մենք մեր պետությունը պետք է համարենք մի մեծ ընտանիք։ Այդ ընտանիքում յուրաքանչյուրը պետք է լինի ուշադրության կենտրոնում անկախ ամեն ինչից։ Երիտասարդ է թե մեծահասակ, գործունակ է թե հաշմանդամ։ Ես բացարձակ դեմ չեմ, որ պետական կամ մասնավոր ոլորտում աշխատող մարդիկ վարձատրվեն ըստ արժանվույն, իրենց կատարած աշխատանքին համարժեք, գնահատվի նրանց պրոֆեսիոնալիզմը և փորձը, սակայն ինձ համար անընդունելի է, որ անուշադրության մատնվեն մեծահասակները, խոսքը թոշակառուների մասին է։ Տարբեր խոցելի խմբերում հայտնված մարդիկ, նպաստառուները։ Ցավոք այդպես էլ իզորու չեղանք մեր մեծահասակ ծնողների համար ապահովել երջանիկ և անհոգ ծերություն ու նվազագույնն անելը նրանց համար։ Ուստացվում է մեզ ծնող, սնող, պահող, ապավինող տարբեր բարոյական և ֆիզիկական զրկանքներ կրած մարդիկ կյանքի մայրամուտին հայտնվում են սոված կամ կիսասոված, անտեսված և անպետք վիճակում, և կոպիտ է հնչում, բայց մի կերպ քարշ են տալիս իրենց ծերությունը և անգամ երազում են մահանալու մասին։ Եթե մենք մեր տներում հետևենք այդ չարաբաստիկ տրամաբանությանը, ապա մեր բոլորի պապերն ու տատերը, հայրերն ու մայրերը, ովքեր կորցրել են իրենց գործունակությունը և չեն աշխատում, պետք է սահմանափակ օգտվեն աշխատող երիտասարդների ստեղծած բարիքներից։ Ու ի տարբերություն նրանց թերի սնվեն կամ նրանց համար պետք է պատրաստեն իրենց ստացածին համարժեք ուտելիք։
Երբ մարդ մտածում է, որ մեծանա, ինչ կարգի անտեսված է լինելու, ուզում է ջահել-ջահել մահանա, քանզի մի օր հայտնվելու կամ համալրելու է անտեսվածների շարքը։ Սա լուրջ մտորում է, քանի դեռ ես ապրում եմ, իմ ծնողները երբեք սոված չեն մնա, իսկ ես առոք-փառոք չեմ վայելի կյանքը։ Ցանկացած հայտարարության պետք է մոտենալ ամենայն լրջությամբ, իսկ երբ այդ հայտարարության հասցեատերը պաշտոնյա է, նա պետք է գիտակցի իր հայտարարության արժեքն ու չկորցնի պատասխանատվության զգացումը։ Մարդկա ինքն իրեն դրել է իր երազած տղայի տեղը և չգիտակցելով, թե ինչ է խոսում, ուղակի դուրս է տալիս և խայտարակում է ոչ միայն իրեն, այլև վարկաբեկում է ողջ պետական համակարգը։ Ուշ թե շուտ գալու է նաև պատասխանատվության պահը, և այդ ժամանակ բարիս բուն իմաստով իրականության զգացումը հուղարկավորած կամ կորցրած որոշ մեծամիտ պաշտոնյաներ առերեսվելու են իրենց հիմար հայտարարությունների հետ։ Բարձր պատասխանատվության տակ թաքնվել կամ կուչ են եկել որոշ խղճուկ կենդանիներ և մսխում են ժողովրդի վստահությունը։ Իսկ թե ինչի կհասցնի նրանց հանցավոր մեծամտությունը, գաղտնիք չէ։ Եկեղեցին լուռ է, եկեղեցին խոնար և հանդուրժող է։ Միթե կարելի է մարդկանց անտերության մատնել։ Ում ապավինի բազմաթիվ զրկանքներ և աղետներ տեսած հայ մարդը։ Ով է ունակ սփոփել որդե կորույս ծնողի ցավն ու վիշտը։ Ով կարող է վերջապես մեզ բացատրել, ոնց կարող ենք մեղմել մեր ալեկոծված հոգիների փոթորիկը։ Միթե կարելի է լինել այսքան անհոգի և անտարբեր, ուր է մեր եկեղեցին, որտեղ են մեր հոգևորականները։ Իհարկե եկեղեցիներն իրենց տեղում են, իսկ բարձրաստիճան հոգևորականները ողջ ու առողջ են։ Նրանք Աստծո խոսքը տանջված և տառապած մարդկանց մեջ հույսն ու հավատը վերականգնելու փոխարեն այլ ազգանվեր և աստվածահաճո գործով են զբաղված։ Նրանցից շատերին կարելի է տեսնել տարբեր քաղաքական լսարաններում, որտեղ նրանք թողած իրենց բանն ու գործը քաղաքական դասախոսություններ են կարդում, սպասարկելով այս կամ այն քաղաքական ուժի շահերը։ Իրոք, ուր ես Աստված, միթե չես տեսնում, ինչով են զբաղված անունդ շահարկելով։ Եկեղեցին և հոգևորականներն ամեն ինչ արեցին և անում են, որ հայ մարդը մոռանա հավատքի մասին և քայքայվի, վերանա իր վշտի և ցավի ճահճի մեջ։ Ուր ես Աստված։ Կյանքի ամենախոցելի բանն այն է, որ 100%-անոց պոռնիկները փորձում են հասարակությանը և շրջապատին ներկայանալ որպես գերառաքինի։ Եվ այսպես լցնում են շրթունքները, բոտեքսի օգնությամբ սրբագրում են դեմքի կնճիրները, փորձելով թաքցնել իրենց իրական այլանդակ դեմքի ակոսներն ու կնճիրները։ Հագնում են կեղծ բրենդային հագուստներ և ուզում են որպես կույս նախդվել։ Հետգրություն։ Կարող եք և քաղաքականացնել, և չքաղաքականացնել։ Միևնույն է, երկու դեպքում էլ պոռնիկները առնետների նման բազմացել են։